Նախորդած այստեղ Հայաստանում հակառուսական տրամադրությունների այսպես գեներացումը եւ գիտենք Սոչի նաեւ երկրորդ հարցը Սոչի հանդիպումից առաջ Արցախում հանրահավաքը արդեն հայտարարվել դրան կարող են ազդեցություն ունենալ ինչպես Պուտինը ասեց որ ժողովուրդը նաեւ ժողովրդի ցանկությունը պետք է հաշվի առնել ինչ ազդեցություն կարող է ունենալ այդ փողոքացիաները Նախ դա Արցախը հայության իրավունքն է որովհետեւ կոնկրետ իրենց Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է հանձնել Ադրբեջանին։ Դա պարզ տեքստով երևում է արդեն։ Այսինքն Արցախային հանրահավաքը, որ ամսի 30-ին նախատեսված է, շատ կարևոր հանրահավաք է, եւ ես կարևորում եմ, որպեսզի այնտեղ բոլոր քաղաքական ուժերը մասնակցեն այդ հանրահավաքին, խորհրդարանական բոլոր ֆրակցիաների ներկայացուցիչները, այդ թվում նաեւ Արայիկ Հարությունյանը, որը հնարավորություն ունի ինչ որ չափով մաքրվելու այն հայտարարությունից այն կարգավիճակից, որը ինքը ստացել է 44-օրյա պատերազմի արդյունքում եւ դրանից հետո ստեղծված իրավիճակում, երբ որ ինքը անընդհատ Նիկոլ Փաշինյանին ասել է այո, Արցախայությունը պետք է իմանա, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է իրենց հանձնել Ադրբեջանին, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է իմանան, որ իրենց խափում են, ստում են, երբ որ հայտարարում են, որ Արցախը հանձնելու գնով կարող են Հայաստանում խաղաղություն բերել։ Սուտ է դա Հարգելի հայրենակիցներ, Վաշինգտոնյան փաստաթղթի շրջանակներում լուծվում են Հայաստանի հարցերը, այսինքն առաջ է գալիս պետականության կորստի խնդիր։ Ռումբերը, արկերը եւ մյուս բոլոր մահաբեր գործիքները հայտնվելու են բոլորիս տներում, բոլորիս ընտանիքները վտանգված են։ Հայաստանի Հանրապետության գոյությունը վտանգված է եւ մենք դա պետք է թույլ չտանք։ Պարոն Թևանյանից կարելի է ենթադրել, որ հոկտեմբերի 31-ի հանդիպման ընթացքում ռուսական կողմը Վաշինգտոնյան փաստաթղթից բացի տարբերվող փաստաթուղթ առաջարկի։ Ամբողջ խնդիրն այն է, որ մենք չպետք է սպասենք, որպեսզի ռուսական կողմը ինչ-որ բան առաջարկի։ Երեկ Ռուսաստանի նախագահը հայտարարեց շատ կարևոր բան։ Մենք կընդունենք այն որոշումը, որը կընդունի Հայաստանի իշխանությունը եւ հայ ժողովուրդը։ Այսինքն Հայաստանի իշխանության կողմից պետք է լինի նախաձեռնություն որևէ բան առաջարկել։ Եթե մենք սպասում ենք, որ ռուսները ինչ-որ բան առաջարկենք, մենք համաձայնենք կամ չհամաձայնենք, դա շատ սխալ մոտեցում է եւ դա այն մոտեցումն է, որը Նիկոլ Փաշինյանը որդեգրել էր հենց առաջին օրվանից, երբ որ ասում էր, որ միջնորդները թող մեզ ասեն, թե ով ինչ է հասկանում եւ այլն, այսինքն Հայաստանը ոչ մի նախաձեռնություն չունի եւ միջնորդները պետք է ասեն։ Ես ձեր հարցի շարունակություն, որպես ասեմ, որ հակառուսական հիստերիան բարձ բունի մասով հնարավորվում է մեկ մարդու կողմից, դա Նիկոլ Փաշինյանն է։ Այդ հակառուսական հիստերիայի պատճառն այն է, որ ինքը հետագայում հնարավորություն ստանա հայտարարելու, որ ես ամեն ինչի մեջ մեղավորը ռուսներն են, որովհետեւ ինքը շատ լավ գիտի, թե ինչ ավերածությունները բերելու Հայաստանի գլխին, որի համեմատ 44-օրյա պատերազմի հետևանքները կարող են մանր խաղեր թվալ։ Սա մեր ժողովուրդը շատ հստակ պետք է գիտակցի։ Ինքը ընտրել է այդ ճանապարհը, որովհետև ուզում է փրկել իր կաշին, անձամբ իր ընտանիքի խնդիրները, իր կուտակած կապիտալի խնդիրները, որը ես ընթացքում շատ արագ հասցրել է բազմապատկել, հազարապատկել եւ մեծացնել ու իր նեղ շրջապատի համար դա անել, ինքը իր մասնավոր խնդիրն է լուծում եւ շատ լավ հասկանում է, թե ինչ է անելու։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը շատ պարզ հասկանա, եթե Վաշինգտոնյան մոդելը լինի, այսինքն Ղարաբաղը Հայաստանի իշխանության նախաձեռնությամբ, շատ կարեւոր է շեշտել, Հայաստանի իշխանության նախաձեռնությամբ Ղարաբաղը հանձնվում է Ադրբեջանին, դա նշանակում է ռուս խաղապահները արդեն դուրս են գալու Արցախից եւ հաջորդ քայլով ռուսական ռազմաբազան դուրս է գալու Գյումրիի ռազմաբազայից։ Այդ 102-րդ ռազմաբազան փաստացի լուծարվելու է, սպարագայում է Ռուսաստանը հեռանալու է։ Դրանից հետո թուրքական զորքերի մուտքը Երևան դառնալու է տեխնիկայի հարց։ Եթե մենք կարծում ենք, որ անվտանգության այլ երաշխիքներ այլ տեղերից կտան, դա սուտ է։ Կլինեն հայտարարություններ, արցունքներ, Twitter-յան գրառումներ, նույնիսկ կարող են բանաձևեր ընդունվել, օրինակ ՄԱԿ-ի կողմից, բայց դրանից ավել որևէ քայլ չի անելու արևմուտքը, ոչ թե որ հայ ժողովրդի դեմ դավադրությունը կազմակերպում, այլ արևմուտքի գլխավոր խնդիրն այն է, որ մեր տարածաշրջանից դուրս մղի Ռուսաստանին, արևմուտքը Հայաստանի թշնամին չէ, բայց թշնամին է Ռուսաստանի, եւ այս հակամարտության պայմաններում իրենք ցանկանում են Ռուսաստանի ռազմական ներկայությունը զրոյացնել մեր տարածաշրջանում, իսկ թե այդ արանքում եւ այդ ընթացքում ի՞նչ տեղի կունենա Հայաստանի ու հայ ժողովրդի հետ, իրենք կարող են ցավել մարդկային ուրեմն, բայց քաղաքական շահերի տեսակետից այդքան էլ խնդիր չի առաջացնի, որովհետև ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի մուտքը մեր տարածաշրջան
արեմուտքի համար ամենաընդունելի տարբերակն է։ Մենք հիմա Պաստորեն Նիկոլ Փաշինյանի ճակերտավոր թեթև ձեռքով հայտնվել ենք արեմուտք Ռուսաստան բախման կիզակետում եւ տեղի ունենում Հայաստանի Ուկրաինացում։ Իսկ Ուկրաինացումը դա նշանակում է, որ Երևանը կարող է վերածվել Հալեպի, Դոնբասի, Լուգանսկի եւ այլ այն քաղաքների տիպի մի մայրաքաղաքի, որը ռմբակոծվում է եւ այս մեր բոլորի հանգիստ կյանքը կարող է շատ հարաբերական դառնալ։ Սա է մեր մտահոգությունը եւ մենք կոչ ենք անում բոլոր մեր քաղաքացիներին պատրաստվել պայքարի, պատրաստվել քաղաքական փոփոխությունների եւ բոլոր քաղաքական ուժերը պետք է կոնսոլիդացվեն։ Մենք պետք է, այսպես ասած, միասնության ակցիա իրականացնենք։ Մենք սպառակտել են 18 թվականին, ատոմիզացրել են, թշնամացրել են իրար դեմ քույրերին, եղբայրներին, բարեկամներին, հարևաններին, ընկերներին։ Այս ամեն ինչը հատուկ է արվել, որպեսզի մեր պառակտված ազգը տանեն պարտության։ Մենք հիմա միասնության կոչ ենք անելու բոլորին եւ այդ միասնական ուժերով պետք է պայքարենք երկիրը այս վիճակից դուրս բերելու եւ քաղաքական փոփոխություններ իշխանափոխություն անել։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռացվի, թե որ ճանապարով առայժմ ինքը կարող է ընտրել, նաև որ դա կարող է լինել նաև առանց ցնցումների, ինչին մենք էլ ենք կոմ, բայց ցանկացած պարագայում ես կարծում եմ, որ Արցախը Ադրբեջանին հանձնելն ու ռումբերը Երևան բերելը շատ ավելի վատ տարբերակ են, քան ցանկացած տիպի քաղաքական պրոցեսի արդյունքում տեղ ունեցած փոփոխություն։ Պարոն Զուգահեռ, մեկ հարց է։ Եթե տեսականորեն Նիկոլ Փաշինյանը Սոչիում կամ բանակցություններում պնդում է, որ Արցախը պետք է լինի, այսինքն Ադրբեջանի կազմում պետք է լինի, Ռուսաստանը ի վիճակի Ադրբեջանի այդ ցանկությունը վերջապես Արցախը փոխել, այսպես Հայաստանից եւ ընդհանրապես իրենովանել, հնարավոր է զսպել, որտեղ Պուտինի ելույթից հետո դեռ Բաքվից որևէ արձագանք չկա։ Ես կնեմ, այդ հարցը առաջին հերթին պետք է Հայաստանի քաղաքացիներին, Արցախի քաղաքացիներին հուզի։ Եթե մենք մտածում ենք, որ կարող ենք Ռուսաստանին ապավինել եւ ռուսական միջամտության արդյունքում փրկվել, դա ճիշտ չի, ինքը մեր դաշնակիցն է, բայց առաջին հերթին դու ինքդ քայլ պետք է անես, ինքդ քեզ պետք է ապավինես եւ որից հետո միայն ակնկալես դաշնակցի գործողությունը։ Ռուսաստանին չի ասում, ասում է, եթե հայ ժողովուրդը ուզում է Ադրբեջանի կազմում մնա Արցախը եւ հանձնվի, թող մնա, եթե այդպես եք որոշել։ Իսկ եթե հակառակն է, մենք բոլոր ձեր որոշումները կհարգենք։ Պարզ է, չէ՞, որ Ռուսաստանը դեմ է, որպեսզի ռուս խաղապահները դուրս գան Արցախից, դեմ է, որպեսզի այստեղ ռազմաբազա չլինի Գյումրիում, բայց եթե Հայաստանի իշխանությունը, Հայաստանի ժողովուրդը դրան գնա, ուրեմն մենք փաստորեն որոշել ենք կրկնել մեր անցած դասերը 100 տարի առաջվա, երբ որ տեղ ունեցավ ցեղասպանություն, երբ որ տեղ ունեցան կոտորածներ։ Հիմա եթե մեր ժողովուրդը պետք է նորից առաջի դասարանում հայտնվի պատմության, այդտեղ ոչ ռուսներն են մեղավոր, ոչ արևմուտքը, ոչ թուրքերը, ոչ Ադրբեջանը, այդտեղ մենք ենք մեղավոր լինելու։ Դրա համար մենք ասում ենք, որ պետք է ուշքի գանք, ստապվենք եւ բոլորս մեր